Այնպես արավ, որ այս ջրի մեջ այժմ մկրտվելով Ռոբերտ անունով գոծարան, արժանի լինի իր մեղքերին թողություն գտնելու, Սուրբ Հոգին ընդունելու, երկնավոր հորդ որդե գրվելու, և երկնքի արքայության ժառանգորդը դառնալու, որպես իմ մեղքերին սրբված լինելով, այս աշխարհում քո կամքի ավազային ապրի Իսքանդրցյալ կյանքում անսպան բարիքներդ պահելի, բոլոր սուրբերիդ միասին, ուրախությամբ շնորհակալություն հայտնի է միշտ Փառավորի, քեզ հորը որդուդ և Սուրբ Հոգուդ, այժմ և միշտ եղանդյանս հավիտելից, ամեն։ Ահա։